ևս միացել էր թանգարանները միավորում են մեզ թանգարանների գիշեր միջոցառմանը։ Մուտքն անվճար էր։ Տասնամյակին նվիրված միջոցառումը հագեցած էր մշակույթի տարբեր ճյուղերին հարող համարներով, կոմպոզիցիա ցուցադրություններով։ Նպատակներից մեկն էր մատաղ սերնդին, արվեստին, մշակույթին և պատմությանն ավելի մոտեցնելն է։ Այսօրվա մեջ մատաղ սերունդը պիտի անպայման կապ ունենա թե երիտասարդ, թե ավելի տարիքով և ավելի տարիքային խմբի հետ։ Փորձեցինք մի քանի փուլով իրականացնել այս միջոցառումը և տարիներ շարունակ միջոցառումը պարտադիր ձևով նշվում է Լոռի Փամբակի երկրագիտական թանգարանում, դեռևս տնակային պայմաններում այն չի ընդհատվել, ընդհակառակ շատ մեծ ոգևորությամբ նշվել է։ Կարծում եմ ինքը դա ամբողջությամբ հենց խոսում է այն փաստի և այն խնդրի մասին, որ դա կարևորվում է այնքանով, որ տեսանելի է դառնում, իրազեկ է դառնում։ Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանում իր ելույթով հանդես եկավ հայորդաստան շողակն երգչախումբը։ Երկրագիտական թանգարանում ազգային երաժշտական գործիքներն էլ իրենց ուրույն տեղն զբաղեցրին հայկական ժողովրդական պարեղանակներ հնչեցնելով։ Տեսնել երկրիդ վաղվա օրը նայր այսօրվա երիտասարդներին ու երեխաներին, ասում է ժողովրդական իմաստնությունը։ Ես շատ-շատ ուրախ եմ այս երեխաների համար, մեր ապագան են, որ այսպես Կոմիտաս պատկերացնում եք, ինչեր ունենք մենք, դուք մեր ապագան եք, շնորհակալություն ձեզ և ձեր ղեկավարների, ձեր ուսուցիչներին, ովքեր ձեզ այսպես սովորեցրել են, շնորհակալություն բոլորին, բոլորին։ Այսօրվա հանդիսությունը, այսօրվա միջոցառումը ևս մեկ անգամ փաստում է, որ մեր երեխաները առնչվելով մշակույթի հետ, ուրեմն մենք կերտում ենք մեր վաղվա օրը, բոլոր դեպքերում այս երեխաներին տեսնելով ես որապես համոզված եմ, որ եթե մարդը շատ ավելի բնական է լինում, քան թե կրթված, ուրեմն մարդը ընդամենը անբարեկիրթ է լինում, լինել մարդը բնական և կիրթ նշանակում է, որ մարդը ազնվական է, ազնվագույն մարդիկ են, այսօր մենք սերունդ ենք դաստիարակում։ Երկրագիտական թանգարանի բոլոր սրահները բաց էին, սրահներից մեկում ներկայացված էին նաև փայտագործ Սուսաննա Օհանյանի ձեռքի աշխատանքները, կիրառական արվեստի մշտական ցուցադրության սրահները գրկաբաց ընդունեցին հյուրերին։ Այնքան գեղեցիկ է վերնագրված թանգարան, դուրս կանք քաղաք, կտեսնենք ինչքան մեծ խանութներ կան, կարժեք ոսկեղենի, հապուստեղենի, եւ տարբեր խանութներ հարուստ, բայց երբ որ անունը թանգարան է, արդեն պատկերացնում ենք, թե մեր երկրի ինչքան գեղեցիկ գործեր կա այստեղ, մենք արդեն նայել ենք, գիտենք, որ նորից կավելանան։ Եվ ելույթ ունեցողները և թանգարանի հետ մշտական համագործակցող արվեստագետներն արժանացան շնորհակալագրերի։ Թանգարանների գիշերվան հաջորդելու էր թանգարանների աշխատակիցների մասնագիտական տոնը։ Այդ օրը ևս ցանկացողներն անվճար մուտք ունեին թանգարան։ Միք հեռուստաընկերություն, Լուրեր։